Կհիշեք, օգոստոսին եկեղեցի իշխանություն առճակատումը որոշ ժամանակով ընդհատվեց, դե Փաշինյանը դադարել էր ստատուսներ գրել, բայց ամսավերջին հայտարարեց. Իմ պլանները չեն կարող փոխվել, Դա անփոփոխելի պլան է։ Եկեղեցի իշխանություն հարաբերությունների սրվելուց ի վեր կալանավորվել է 4 բարձրաստիճան հոգևորական, այդ թվում Հայաստանում գործող թեմերից 3-ի առաջնորդները՝ Բագրատ arczepiskopos Գալստանյանը, Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը, Միքայել arczepiskopos Աջապահյանը եւ Մայրաթոր դիվանապետ Արշակ arczepiskopos Խաչատրյանը։ Բայց չհասկացա, հոգևորականը Bentley ունենա, 3 հատ կնիկ ունենա, 1000 ներողություն ես բառի համար, այդ իրանց ընկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ով ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դու։ Եկեղեցի իշխանություն առճակատումը արդեն կես տարի է, երկրորդ պլան է մղել կարևոր հարցեր, որոնցով պետք է զբաղվեր պետությունը։ Հանրությունն այս առճակատման արդյունքում ոչինչ չի շահում, ավելին, ամեն կիրակի ահռելի վարչական ռեսուրս է կիրառվում Փաշինյանի ճաշակով պատարակներ կազմակերպելու համար։ Այս գործին լծված են ուժային կառույցները, ԱԱԾ-ն, ոստիկանությունը, պետական պահպանության ծառայությունը։ Արդյոք Գարեգին II-ը խախտել է կրոնական կանոններ, պետք է քննի եկեղեցին։ Պետությունն այստեղ անելիք չունի։